Ես այսօր ամեն ինչ անում եմ իմ թոռնիկին ուրախացնելու համար։ Այո, իմ հոգին տխուր է։ Այո, բոլորը գիտեն, որ այսօր իմ հարազատները բոլորը Ուկրաինայում են, որտեղ ռումբերի տակ են բնակվում, իմ ընտանիքը։ Բայց իմ փոքր ու թամյա Նարեն մեղավոր չի, որ աշխարհում որոշ ագրեսորներ և մնացած բոլոր երեխաները երկիր են կիսում իրար մեջ, հող են իրարից վերցնում ու տալիս, իրար սպանում են չհասկանալով ինչու և ինչի համար։ Մենք ամեն ինչ անում ենք, ամեն ինչ։ Հա, մեր հոգիները միգուցե տխուր ա, մենք լացում ենք, մենք եւ 40 ես 44 օրյա պատերազմին իմ թանկ մարդուն եմ կորցրել։ Բայց այսօր մենք ամեն ինչ անում ենք, որ այդ երկու օրը ուրախություն պարգևենք, որ չզգա ոչինչնա։ Ես չեմ ուզում, որ իմ նարին ինչ-որ բանը զգա։ Այո, վիշտ ունենք բոլորս մեր ներսում, բոլորս։ Վիշտ, որը բոլորիս միշտ ուղեկցելու է կյանքում, ու այդ ոչ մի տարուց անցնելու, ոչ 10 տարուց, ոչ 40 տարուց, ոչ 100 տարուց։ Հայ ազգը 100 տարի, 100 տարի ավել չի կարողանում մոռանալ ցեղասպանությունը։ Մենք չենք մոռանում հայրենական մեծ պատերազմը, որտեղ մոտ 300 000 հայ, գիտենք բոլորս, մեկնել են հայրենական մեծ պատերազմ, ռազմաճակատ, որը հետ չի եկել, 200 000-ից ավել զոհվել են, և մինչ օրս կան մարդիկ, իմ ընտանիքս, իմ պապիկս անհայտ կորած է, և մենք չգիտենք ինքը զոհվեց։